Սատանան ու իր աղջիկները։ Սատանան ուներ 3 հատ աղջիկ։ Նաև մի աղջիկ զվարթ գեղեցիկ։ Հասել էր նրանց մարդու գնալու ժամանակն արդեն, և հայր Սատանան 3 աղջկան անվանեց գոռոզ, տալով կնության իշխանավորի։ Երկրորդ աղջկան անվանեց ագահ, տալով կնության վաճառականի։ Երրորդ աղջկան անվանեց նախանձ, տալով կնության արվեստագետի։ Իսկ գեղեցկուհուն սեր կոչեց հայրը և տվեց նրան ամբողջ աշխարհին։